Սիրված երգիչ Արտաշ Ասատրյանի ընտանիքը մշտապես հանրության ուշադրության կենտրոնում է և նրա ընտանիքում տեղի ունեցող ցանկացած իրադարձություն մեծ թափով քննարկվում է և լայն տարածում գտնում համացանցային տիրույթում։ Արտաշ Ասատրյանի դստեր Սյուզի Ասատրյանի հարսանյաց արարողությունը տարիներ առաջ դարձավ ամենաքննարկված թեման, և դրանից հետո է, որ բոլորը սպասում են ուրախալի լուրի այն մասին, որ Սյուզի Ասատրյանը ի վերջո կհայտնի մայրանալու լուրի մասին։ Օրերս Մայրության և գեղեցկության տոնն էր, և այդ առիթով Սյուզի Ասատրյանի հորաքույրը՝ Զվարթ Ասատրյանը, տեղադրել էր Սեդրակ Ասատրյանի հարսի և Սյուզի Ասատրյանի հետ համատեղ լուսանկար՝ գրելով հետևյալը. «Իմ հրաշք աղջիկները ապագա մայրեր են, նրանց մեջ արդեն կա այդ սերը, որով աշխարհը պահվում է։ Սիրում եմ ձեզ», լուսանկարին կից գրել էր Զվարթ Ասատրյանը, այդպիսով հույս հայտնելով, որ շատ շուտով երկուսն էլ մայրանալու են և ուրախալի լուրով կիսվելու սոցիալական հարթակներում։ Ասատրյանների ընտանիքը մշտապես քննարկվում է։ Արամ Ասատրյանի որդիների կյանքն ու անձնական հարաբերությունները չեն դադարում լինել ուշադրության կենտրոնում։ Գաղտնիք չէ, որ Արտաշ Ասատրյանը իր ընտանիքի հետ բնակվում է Էջմիածին քաղաքում, սակայն ձեզանից քչերը գիտեն, թե ինչպես և երբ է կազմվել Արտաշի և Աննայի գեղեցիկ ընտանիքը։ Սթար Նյուզը այսօր անդրադառնում է սիրված երգչի ընտանիքի պատմությանը։ Արտաշ Ասատրյանն ու նրա կինը ամուսնացել են շատ վաղ տարիքում։ Երգիչն իր ապագա կնոջը սիրահարվել է դեռ դպրոցական տարիներից, սակայն զույգը բավական մեծ դժվարությամբ է կարողացել հասնել միության, քանի որ, ինչպես իր հարցազրույցներից մեկում պատմել էր Արտաշը, Աննայի հայրը կտրականապես դեմ է եղել իր դստեր և Արտաշի միասին լինելուն, սակայն ի վերջո, երկար խոսակցություններից ու այլ մարդկանց միջամտություններից հետո ձևավորվել է նրանց գեղեցիկ ընտանիքը։ Արդեն այսօր զույգն ունի չորս երեխա, ովքեր նույնպես հանրությանը հայտնի են։ Արտաշի զավակներից Գրիշան շատերին է հայտնի իր երաժշտական կատարումներով։ Հայրն անում է հնարավորինս ամեն ինչ, որ իր զավակները երաժշտության ոլորտում պրոֆեսիոնալ կրթություն ստանան։ Գրիշա Ասատրյանը վերջին շրջանում հատկապես հաճախ է նոր երգեր թողարկում ու տարբեր միջոցառումների ժամանակ հայրիկի հետ նույն բեմում հանդես գալիս։ Արտաշ Ասատրյանի ավագ դուստրը՝ Սյուզին, ավելի ճանաչելի դարձավ իր հարսանյաց արարողությունից հետո, որն իր շքեղությամբ առանձնացավ ու տարբերվեց։ Դե իսկ հարսանիքից շքեղ կադրերը Սթար Նյուզն իհարկե իր հետևորդներին բացառիկ կերպով ներկայացրեց։ Նշենք նաև, որ տևական ժամանակ էր քննարկվում էր Արտաշ Ասատրյանի և Տիգրան Ասատրյանի հարաբերություններն ու եղբայրների միջև եղած վեճը։ Ամիսներ առաջ Արտաշ Ասատրյանը Միացյալ Նահանգներում էր, որտեղ էլ մասնակցել է Մհեր Բաղդասարյանի «Տետ-ա-տետ» հաղորդմանը ու անդրադարձել այս թեմային։ Հաղորդավարը նրան հարցրել էր, թե ինչպիսին են նրա և իր եղբոր՝ Տիգրանի հարաբերությունները, նշելով, որ Տիգրանի մասնակցությամբ թողարկումից հետո շատերը գրում էին, որ այդ հարցը պետք է անպայման հնչեր։ Արտաշ Ասատրյանը պատասխանել էր, որ որոշել է, որ պետք է տվյալ թողարկմանն անկեղծ լինի։ Նա չէր հերքել, որ իրենք խնդիր ունեն։ Մի փոքր անհամաձայնություն է եղել մեր մեջ, բոլոր ընտանիքներում էլ լինում է, սակայն դա մերն է։ Ինքը 24 ժամ իմ եղբայրն է։ Ես աղոթում եմ նրա համար, վստահ եմ, որ նույնն էլ ինքն է մտածում։ Սա ժամանակավոր է, նշել էր Արտաշը։ Հավելենք նաև, որ եղբայրները նախորդ տարի էին հաշտվել։ Արտաշ Ասատրյանը որդու հետ ներկա էր Տիգրան Ասատրյանի որդու՝ Արամի հարսանիքին։ Հարսանյաց արարողության օրը Տիգրան Ասատրյանը եղբոր հետ բացառիկ լուսանկար էր հրապարակել ու դրան կից գրառում արել. «Եղբայրների միջև կապը ավելի ուժեղ է, քան որևէ այլ բան աշխարհում։ Կարծես թե որքան էլ ֆիզիկապես հեռու լինենք իրարից, դուք միշտ միասին եք», գրել էր Տիգրանը, այդպիսով հաստատելով, որ նրանք հաշտվել են ու ունեն լավ հարաբերություններ։ Այս տարիների ընթացքում Արտաշ Ասատրյանը նաև քննադատությունների է արժանացել նմանօրինակ հրապարակումներ անելուց հետո։ Հիշեցնենք, որ դեռ տարիներ առաջ Արտաշ Ասատրյանը դիմեց ստամոքսի երկայնակի մասնահատման և կորցրեց տասնյակ կիլոգրամներ, դառնալով ավելի առողջ, գեղեցիկ ու երիտասարդ տեսքով։ Արտաշ Ասատրյանը բազմիցս ինստագրամյան հարթակում անդրադարձել է իր նիհարելու թեմային, նշելով, որ շատերը կարծում են, որ նա հիվանդության հետևանքով է այսպես նիհարել, սակայն սա միայն ընտրություն է։ Մենք առանձնացրել ենք այն հոլովակը, որտեղ նա խոսում է իր առողջական խնդիրների և նիհարելու մասին։ Առաջարկում ենք դիտել տեսանյութը։ Իմ շատ սիրելի ընկերներ, հարազատներ, ցավները տանեմ, շատ-շատ են զանգում, տարբեր-տարբեր ընկերներ, հարազատներ, սրտացավ մարդիկ։ Ես մի որ կայքո մի, ինչ ասեմ, վատ լուր են գրել, Աստված իրանց հետ անգամ լավ լինեն, մեզի մոռանան։ Մենք էլ Գյումրի են գնում, բայց չգնացինք, հետ են գալի։ Հենց եղանակը փոխվեց։ Ժողովուրդ ջան, ամեն ինչ իմ մեզ հետ լավ է, շատ նորմալ է, շատ շնորհակալ եմ։ Այդ վատ լուրերին, բաներին մի հետևեք։ Եթե գրում են էլ, տակը կոմենտներով գրեք, որ սուտ է, ձեր ցավը տանեմ։ Բոլորիդ համար աղոթում եմ, առողջ լինենք, լավ լինենք բոլորով միասին։ Սիրում եմ ձեզ։ Միշտ ձեր Արտաշ Ասատրյան, Հայաստան։ Նայեք ինչ եղանակ է։ Իմ ընկերոջ հետ ուզում ենք Գյումրի գնանք հանդիպման գործերով, բայց Եղանակը խանգարեց։ Եղանակը խանգարեց, հետ են գալի։ Ողջույն իմ շատ սիրելի ընկերներ, հայ ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ։ Ուզում եմ մի փոքր մեսեջի կարգի ասեմ, հաղորդագրության կարգի ասեմ, վիդեո ուղերձ ասեմ։ Փառք Աստծուն, փառք Տիրոջը, ես շատ առողջ եմ, ես հատուկ իմ ցանկությամբ նիհարել եմ ու պայքարում եմ, որ էլի դեռ պետք է նիհարեմ, ժողովուրդ ջան, որ շատ սիմպո, շատ սիրուն, շատ թեթև, շատ ավելի ակտիվ աշխատանքներ, գործունեություն կատարեմ, ուրախացնեմ ժողովրդիս, էլ ավելի կյանքս երկարացնեմ, որ ձեզի շատ ծառայեմ, ժողովուրդ ջան, շատ-շատ լավ երգեր երգեմ ձեր համար։ Հիմա ես ճանապարհին եմ, մեկնում եմ այս վայրկյանին օդանավակայան, ինքս թռիչք ունեմ մի օրով, գնում եմ ուրախացնելու ժողովրդին Ամերիկայի մեջ։ Նորից վաղը վերադառնալու եմ։ Շատ-շատ ընկերներ զանգեցին Շվեդիայից, Եվրոպայից, Ռուսաստանից, տարբեր-տարբեր տեղերից, Facebook-ով ասում է՝ Արտաշ ջան, օպերացիա են անում քեզ։ Ոչինչ, թող ինձ Facebook-ով օպերացիա անեն, փառք Աստծուն, փառք Տիրոջը։ Ես առողջ լինեմ, ուրախացնեմ ձեզ, ծառայեմ ձեզ, ձեր կյանքին մեռնեմ, հայեր ջան։ Էլի եմ նիհարել, որ էլի նիհարեմ, էլի ասեն, ասեք Արտաշը վիզա դրե, էլի ա նիհարելու, որ ավելի շատ ապրի, մեզ ուրախացնի։ Պաչում եմ բոլորիդ, սիրում եմ ձեզ, հայեր ջան։ Աղոթենք մեկս մեկի համար, առողջ լինենք այս կյանքում, իրար ուրախացնենք, չենք կարում չխանգարենք։ Այն մարդիկ էլ որ աշխատում են, մենակ քաջալերենք, ծափահարենք, չգիտեմ, փառք տանք, որ կան մեր հայերը, էլի ուրախացնում են այս դժվար օրերին, նեղ օրերին, այս քամից հետո ձեր ցավը տանեմ, սիրում եմ։ Star News-ը այսքանն էր առանձնացրել Արտաշ Ասատրյանի ընտանիքի պատմությունից։